Պատահական չէ, որ բուհերում և մասնագիտացված դպրոցներում ամբողջ առանձին ֆակուլտետներ են զբաղվում բիզնեսի և բիզնեսի կառավարման ուսումնասիրությամբ։ Գրագետ բիզնես կառուցելու և հաջողության հասնելու համար պետք է նախ կարողանալ վերլուծել և կանխատեսել շուկայում չնախատեսված իրավիճակներից խուսափելու համար։ Անկասկած արժե ժամանակ հատկացնել սովորելու համար։ Վստահիր ինքդ քեզ։ Ենթադրվում է, որ բիզնեսը առաջին հերթին հաշվարկներ են, թվում է և ռազմավարություն, որոնցում հազիվ թե տեղ գտնվի ինտուիցիայի համար։ Չնայած դրան, շատ բիզնեսները և նրանց մեջ մեծ թվով կանայք, կարևոր որոշումներ կայացնելիս նախընտրում են հույսը դնել ոչ միայն 4 փաստերի, այլև ինտուիցիայի վրա։ Եվ երբեմն շատ ավելի օգտակար է պարզապես օգտագործել զուտ կանացի հմտություններն ու կարողությունները, արդյունավետ կառավարման և որակյալ հարաբերությունների համար, հաճախորդների և մրցակիցների հետ։ Ինտուիցիան մեծ ուժ է։ Ինտուիցիան գաղտնի ենթագիտակցական զգացողությունը, որը բնորոշ է մեզանից յուրաքանչյուրին։ Մենք չենք կարող վերահսկել այն, բայց կարող ենք հետևել դրան։ Ինտուիցիան հեշտացնում է որոշումներ կայացնելը։ Եթե կարևոր քննարկումների ժամանակ ինտուիցիան ինչ-որ պահի հուշում է ձեզ, զգոն եղեք և հետևեք նրան։ Վստահեք ձեր ներքին ձայնին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։